Արցախում, երբ շրջափակման մեջ էր մեկ տարի, ինչ էին անում։ Երբ ուզում անջատում էին լույսը, երբ ուզում միացնում էին լույսը, այսինքն գտնվել մեկ էներգետիկ համակարգում նշանակում է ոչ միայն փոխկապակցվածություն, այլ նաև փոխկախվածություն։ Մեծացնել կախվածությունը Ադրբեջանից, ոչ միայն պիտի բենզինը ու հացը պիտի ստեղծել կախվածություն նախ ոչ միայն մեր բենզինի ու հացի վերահսկողությունը պիտի լինի Ադրբեջանինը, այլ նաև էներգակիրներինը։ Ընդ որում այդ ամենը ներկայիս իշխանությունների կողմից ներկայացվում է որպես ինքնիշխանության հաստատում եւ Ռուսաստանից կախվածության նվազեցում։ Այսինքն ֆորմալ ինչ-որ գործողություններ են անում, որպեսզի եվրոպացիներին համոզեն, որ շրջադարձը Ռուսաստանից դեպի Եվրոպա արդեն սկսվել է։ Դե այս մարդիկ նույնիսկ այն գնով են այդ ինքնիշխանությունը, չակերտավոր իհարկե ինքնիշխանությունը, իսկ իրականում կախվածությունը Ադրբեջանից հիմնավորում, որ մինչև հիմա աչքաթող են անում անգամ այն հանգամանքը, թաքցնում են ավելի ճիշտ մեր հասարակությունից այն հանգամանքը, որ մենք զորամաս ունենք, մենք ունենք հենակետ առաջնագծում, որտեղ մեր զինվորները անցնում են ադրբեջանցիների թույլտվությամբ եւ թողտվությամբ։